Փետրվարի 16-ին Ֆրանսիայի Տուլոն քաղաքում հայացքի հայտնի բռնցքամարտիկ Լևա Կիրակոսյանի հիմնած բռնցքամարտի ակումբը կազմակերպում է բռնցքամարտի բացառիկ երեկո ակումբի սաներ Արման Հակոբյանի, Սամսոն Չգրիկյանի, Գոր Հարությունյանի և Հայկ Մանուկյանի մասնակցությամբ։ Նրանք մենամարտելու են Ֆրանսիայի լավագույն բռնցքամարտիկների տասնյակում գտնվող մրցակիցների հետ։ Արման Հակոբյանը և Սամսոն Չգրիկյանը մասնակցելու են Ֆրանսիայի բռնցքամարտի գավաթի 1/4 հանդիպումներին։ Բաց մի թողեք սպորտային այդ բացառիկ իրադարձությունը և միասին երկրպագենք մեր հայացքի բռնցքամարտիկներին։